Մեր ժողովրդի մեջ մի հատ լավ խոսք կա, որ ասում են չափը սահմանը ճանաչի։ Երբ որ խոսում են մարդկանց հետ, կամ ասում են յորգանիտ գյորա, հա, ոնց որ քո սահմանը քո յորգանն է, այսպես ասած, դրանից են կոմ քայլ մի դիր։ Այսօր մի փոքր ուզում եմ, որ մենք միասին մտորենք, խոսենք այս սահմանի մասին, սահմանագծի մասին, որ ամեն մեկս իրոք մեր չափը, մեր սահմանը իմանանք, հա, թե Աստծո առջև, եւ թե առհասարակ մարդկանց առջև, հա, մեր կյանքի մեջ, մեր գործելակերպի մեջ, սիրելիներ, եւ այսօր մի փոքրիկ բան եմ ուզում միասին մտորենք, մի քանի բաներ նայենք եւ կարողանանք այս բանից մեր համար դաս խաղենք եւս մեկ անգամ։ Մեր երկիրը մենք ասում ենք, շատերը ասում են, հայրենիքը սկսում է սահմաններից, չէ՞, որ սահմանապահները հսկում են, սա մեր երկիրն է եւ մեր երկիրը պաշտպանված է մեր սահմանապահներով, հա, այսինքն ամեն երկիր իր սահմանը ունի եւ հսկում է իր սահմանը։ Մենք էլ որպես քրիստոնյաներ պետքա հասկանանք, որ մենք որպես Աստծո զավակներ, մենք պետքա ձգտենք մնանք Քրիստոսի այն թանկ արյան տակ, արյան ծածկոցի տակ, եւ այդ ծածկոցի տակից դուրս պետքա չգանք։ Շատերը ասում են, ի՞նչ ա լինում։ Օրինակ տեսեք, որ անձրև ա գալիս, մենք ի՞նչ ենք անում, այս հովանոցը պահում ենք, չէ՞, եւ մտնում ենք հովանոցի տակ, ի՞նչ ա լինում, մենք չենք թրջվում։ Անձրևը գալիս ա հովանոցի կողքերով թափվում ա, ճիշտ է։ Բայց բավական ա մի փոքր հովանոցի տակից դուրս գանք, ի՞նչ կլինի, մենք կթացոտվենք, մենք կջրոտվենք, կմնանք անձրևի տակ։ Ճիշտ այսպես սահմաններ կա մեր համար։ Աստված էլ այս սահմանները դրել, եւ շատ լավ ա արել, որ այս սահմանները դրել ա, եւ այդ սահմանները մեր օգուտի համար ա դրել Տերը։ Առաջի սահմանը, չգիտեմ, լավ հիշում եք դուք թե չէ, ուզում եմ ընթերցել, Ծննդոց գիրք, 3-րդ գլուխ, 22-րդ տնից, հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Օգու, ամեն։ Եվ Տեր Աստված ասեց, ահա Ադամ մեզանից մեկի պես եղավ, բարին ու չարը գիտենալով, եւ հիմա պիտի չթույլատրեմ, որ ձեռքը երկարացնի ու կենաց ծառից էլ ուտի ու հավիտյան ապրի։ Ոստի Տեր Աստված Եդեմի պարտեզեն դուրս արեց նրանց, որպեսի երկիրը մշակի, որտեղից առնվեցավ։ Այսպես վռնդեց Ադամն ու Եվային պարտեզեն արևելյան կողմեն քերով բներ ու ամեն կողմը դարձող բոցեղեն սուրը դրեց կենաց ծառի ճամփան պահելու համար։ Ուրեմն հետաքրքիր բան եք տեսնում։ Աստված Ադամին ու Եվային դրել էր այդ դրախտի մեջ։ Դրախտը մինտ իր տեղ սահմաններով դրված, սարքած եւ պետքա վայելեին։ Բայց ի՞նչ ա լինում, սիրելիներ, քիչ հետո տեսնում ենք մեղքի պատճառով Աստված մարդուն վտարում է դուրս դրան դրախտից։ Ինչու համար? Որովհետեւ մեղավոր մարդը հավիտյան ապրող, սա դժոխքը։ Եթե այդ մեղավոր ձևով Ադամն ու Եվան գնային կյանքի ծառից էլ ուտեին, հավիտյան ասում է պիտի ապրեն, եւ մեղքը հավիտենական ի՞նչ է, հավիտենական մեղքը ի՞նչ է, դժոխքը։ Եվ Աստված տեսնում ենք ի՞նչ անում, վռնդում է դուրս եւ սահման է դնում, այդ սահմանի վրա դնում է հրեշտակի եւ ամեն կողմը դարձող սուրը պահպանում է այդ կենաց ծառը, որ չլինի թե մեղավոր մարդը գնար եւ դրանից էլ ուտեր։ Ուրեմն այդ պահից սկսած, սիրելիներ, մեր կյանքի մեջ, այս աշխարհի մեջ առհասարակ Աստված սահմանները մեր առջև դնում, մեղավոր մարդու առջև։ Ինչու? Որովհետև մեղքը մեզ կարա տանի տարբեր տեսակ չարիքների, եւ Աստված, իմանալով մենք, որ մեղավոր մարդիկ ենք եւ կարիք ունենք այդ փրկության, կարիք ունենք Հիսուս Քրիստոսին, սիրելիներ, Աստված սահմաններ ա դնում մեր առջև եւ ուզում ա, որ այդ սահմանագծերը մենք չանցնենք, մենք միշտ այս բանը հիշենք։ Ուրեմն շատ կարևոր է այս բանը, սիրելիներ, մենք տեսնում ենք Սուրբ գրքում հետաքրքիր էլի սահմանագից, երբ որ Իսրայելը դուրս է գալիս եւ մոտենում է այդ սարին, որտեղ Մովսեսին կանչում է Աստված, պիտի կարդանք ելից 19:21-րդ համարից, եւ դարձյալ Աստված հետաքրքիր բան է պատվիրում ժողովրդին ու Մովսեսին։
19-21-24 համարները։ Տերը ասեց Մովսեսին. Իջիր և ժողովրդին պատվիրի, որ չլինի թե Տերը տեսնելու համար սահմանից անցնեն ու կործանվեն։ Տիրոջը մոտեցող քահանաներն էլ թող սրբվեն, որ չլինի թե Տերը նրանց վրա հարձակվի։ Մովսես ասեց Տիրոջը. Ժողովուրդը չի կարող ելնել Սինա լեռը, որովհետև դու մեզ պատվիրեցիր ասելով. Սահման դիր լեռանը, որ նրան ու նրան սրբե։ Տերը ասեց նրան. Գնա վար իջիր և Ահարոնի հետ մեկտեղ ելիր, բայց քահանաներն ու ժողովուրդը Տիրոջը ելնելու համար սահմանեն չանցնեն, որ չլինի թե անոնց վրա հարձակվի։ Ուրեմն Աստված սահմանագիծ էր դրել, ասել էր, ովքեր կարան այդ գիծը անցնեն, բարձրանան, բայց ասում է ժողովուրդն ու այսինչ մարդիկ թող չանցնեն, այդ բանը չանցնեն, որ իրանց այդ չարիք չպատահի։ Հետաքրքիր է, գիտեք, ես երթևեկության կանոնները, երբ որ նայում ենք, մեքենան պետք է ճանապարհով չէ ընթանա, և այդ ճանապարհով գնալու համար ինչ է դրված, նշաններ է դրված, որ վարորդը իմանա սահմանագիծը, չանցնի, սխալ տեղեր չվարի մեքենան, դուրս չգա մեքենան, և այս նշանները տրված են, որ մեքենան ճիշտ ճանապարհով ընթանա, որ չվնասվի, որ ավտովթարներ չլինեն, հա։ Բայց երբեմն մենք տեսնում ենք վթարներ, ինչից խախտում ենք օրենքները, գերազանցում ենք արագությունը եւ այլն եւ այլն, դուք շատ լավ գիտեք։ Հոգևոր կյանքի մեջ առավել եւս Աստված նույնպես օրենքներ ա տալիս, սահմանագծեր ա դրել մեր կյանքում, որ մենք որպես քրիստոնյաներ իրավունք չունենք այս բաներ անցնել։ Հաջորդ բանը, որ ասում ենք, տեսեք, ավետարանը ասում է. Մնացեք իմ մեջ ու ես ձեր մեջ։ Տեղ ա ցույց տալի Աստված, տեղեր ա դնում մեզ, ասում ա դուք մնացեք իմ մեջ, իմ խոսքը ձեր մեջ։ Երբ որ ես Հիսուսի մեջ չեմ մնում, դուրս եմ գալիս, իմ անձի ուզածն եմ անում, ես ընկնելու եմ ամեն տեսակ չարիքների մեջ։ Ցանկացած բան, երբ որ պետությունը արտադրում ա սիրելիներ, կենցաղային իր, չգիտեմ, քիմիական նյութ, հա, օրինակ կենցաղային օգտագործման պարագաներ կան, չէ՞, մաքրության։ Երբ որ վերցնում ենք, վրան բաներ ա գրած, որ այս բանը զգուշեղի, սա սրա համար են օգտագործում, դրեք երեխաներից հեռու և այլն։ Այսպես ասած, այդ արտադրանքի հետ իրա օգտագործման օրենքն ա տրվում, վրան գրվում ա։ Հիմա մեր համար էլ, մեր ստեղծող Աստվածը օրենք ա տվել, Աստծո խոսքն ա մեզ տվել, և ասել այս օրենքների մեջ քայլի, այս սահմանների մեջ ընթացի, որ չարի քեզ չպատահի։ Ես Աստծո դրած օրենքներից ուզում եմ դուրս գամ ու ասում եմ ինչի հետ, ինչու համար իմ հետ այս չարիքը պատահեց։ Ուրեմն այս սահմանագծերը, որ Աստված դրել է, մեր համար է դրել, սիրելիներ, որ մենք կյանք ունենանք, որ մենք չընգնենք չարիքների մեջ, չընգնենք սատանայի որոգայթը, այլ կարողանանք այս չափ իմանալով, այս բանը իմանալով մեր կյանքերը շտկենք։ Մյուս բանը ավետարանում հետաքրքիր է ասում, ասում է, ինչ գործ ունի լույսը խավարի հետ։ Նայեք, սահման է դրել, լույսը պտի լույս լինի, ինչ գործ ունի լույսը խավարի հետ։ Մենք ասում ենք, չէ, խավարով մի քիչ մտնենք լույսի մեջ կամ լու, չի կարա ասես բաներ լինի, հստակ սահմանագիծ ա դրել, լույսը լույսի մեջ պտի լինի, խավարն էլ խավարը, և սա Աստված մեր համար ա դրել։ Մենք ուզում ենք Աստուն ճանաչած մարդիկս, ուզում ենք Աստուն մոտենանք, մի քիչ էլ գնանք խորանանք մեղքերի մեջ, մի քիչ էլ մնանք ընկած վիճակների մեջ, սենց բան չկա, կամ հրաժարվում ենք լրիվ, կամ չեն կարող լույսի մեջ քայլել, սիրելիներ։ Այսօր մեր երկրի մեջ ինչ է ասես ծանր վիճակներ, որովհետև մենք Աստծո դրած սահմանագիծը, Տիրոջ խոսքը խախտել ենք, մենք մտածել ենք սահմանը ես կարամ խախտեմ, անցնեմ ու իմ հետ բան չլինի, ով ասում։ Ինչ իմանանք այս եղանակների, այս ցրտերը, այս բաները չարիքի նման մեր վրա չի հասնում, որովհետև մենք Աստծո դրած սահմանները խախտել ենք։ Ուրեմն Տերը թող մեզ մեր ազգին էլ ողորմություն անի, սիրելիներ։ Մենք մտածում ենք կարանք ընդերքը կեղեքենք, օդում ինչ քիմիական նյութեր ասես բաց թողնենք, չգիտեմ ինչեր ասես փորձարկենք, երկրի էկոլոգիան կփոխվի։
Դրա համար մարդիկ կհիվանդանան, այսինքն ինչ Աստված ինչ օրենքներ դրել է, ես այդ օրենքների հակառակ գործեմ, ես կընկնեմ այդ չարիքի մեջ։ Մեզ ինչ ա թվում, երբ որ Աստված դրել էր, դրախտի այդ սահմանագծում այդ բոցեղեն սուրը ամեն կողմ շրջող սուրը, Ադամը մոտենար, չէր խփելու այդ սուրը, սպաներ, բա ինչ էր անել։ Ուրեմն մենք Աստծո դրած սահմանների հետ կատաղ չանենք, մենք ձգտենք մնանք մեր չափի մեջ։ Այսօր մի մարդ էր, մեկի հետ էի խոսում, ասում է, հա, ընտրություններ անորից, մարդիկ հեսա տես ինչ ա լինելու, ասում եմ, ինչ պետք ա լինի։ Ամեն մարդ, որ մնա իր չափի սահմանի մեջ, ամեն բան լավ կլինի։ Մարդիկ գումարները վերցնում են, կեղծիք են անում, գնում են իրանց մտածած մարդուն են ընտրում, մտածելով, թե իրենք այնքան խելացի են, որ գումարը կարան վերցնեն, բայց իրանց ուզածը անեն։ Ո՞նց կարա սենց լինի։ Նախ եւ առաջ ես որպես Հայաստանի քաղաքացի իրավունք չունեմ իմ երկրի դրած օրենքը խախտեմ, գումարով գնամ իմ ձայնը վաճառեմ, ո՞նց կարելի ասենց բան թույլ տալ։ Եվ առավել եւս որպես քրիստոնյաներ, մենք իրավունք չունենք այս չարիքների մեջ մտնելու։ Աստված հստակ սահմանագիծ ա դրել մեզ։ Մենք չպետքա մեղքը սիրենք, մեղքի մեջ մնանք։ Հակառակը նայեք, Աստված ասում ա, մեղքին արյուն թափելու չափ հակառակ կանգնի։ Չափ ա տալի, սահմանը, այսինքն ամեն ջանքը տարա, բայց մեղք մի գործի, ձգտի չհասնես այդ եզրագծին։ Մենք այդ եզրագծեր անցնում ենք, ասում ենք, ով տեսավ որ, ով իմացավ որ, Աստված ա տեսնում։ Աստված այս ամեն ինչը ղեկավարում, մեր կյանքը, տիեզերքը, ամեն բան, մեր կյանքն էլ է Աստծո մեջ պահված։ Մեզ տվում ա մենք կյանք ունենք, բայց մենք կյանք չունենք, մեր կյանքը Հիսուսի մեջ է։ Եթե ես կտրված եմ կյանքի աղբյուրից, Աստծուց հեռու կյանք եմ ապրում, թվում ա թե ապրում ենք մենք։ Բոլորիդ երևի ծաղիկներ նվիրած կլինեն, կամ դուք նվիրած կլինեք, ծաղիկի ինչ է, այդ պահի սիրունը, մի քիչ անցնում ա մի շաբաթ, թորովում թափվում ա, ինչի, որովհետև քաղելու պահին ինքը մահացավ արդեն, էդի իր ժամանակավոր տեսքն ա։ Մենք էլ, երբ որ Հիսուսի վրա չենք հաստատվում, Հիսուսի մեջ չենք մնում, իր դրած սահմաններից դուրս ենք գալիս, մենք չարիքի մեջ ենք հայտնված, վստահ եղեք։ Սա հստակ բան է, սիրելիներ։ Ու կարևոր է մեր կյանքի մեջ, որ մենք այս բանի մեջ ուշադիր լինենք, որովհետև առանց այս բանի մենք չենք կարող Տիրոջը հաճեսնել, սիրելիներ։ Մյուս բանը, որ ուզում եմ ասել, մենք որպես քրիստոնյաներ այսօր աշխարհի մեջ ամեն մեկը տարբեր տեսակի մարդկանց հետ ենք շփվում։ Անցած օրը մենք ասում ենք, ի՞նչ անենք հիմա, մենք անհավատ մարդկանց հետ գործ ունենանք, հա, իրանց հետ չընկերանանք, չշփվենք, ասում են, ոչ։ Աստված մեզ հո չի կանչել ասել, դու արդեն իմ զավակն ես, մյուսների վրա խաչքաշի գործ ունես։ Ընդհակառակը, Աստված մեզ ընտրելով, մեզ սրբելով, մեզ մաքրելով նորից թույլ ա տալիս մենք այս աշխարհի մեջ մնանք, որ ապրենք որպես աղ ու լույս իրա դրած չափերի ու սահմանների մեջ։ Այ ընկերների հետ շփվի, հարևանների հետ հարևանություն արա, մարդկանց հետ հարաբերվի, անծանոթ մարդկանց հետ քայլ արա, բայց չափ ու սահման պետքա ունենանք։ Այդ սահմանը ինձ ասում Աստծո խոսքը որն է։ Հենց պահը գալիս ա մեղքին, կներեք, ես ստեղ մասնակցություն չունեմ, ստեսություն ձեզ։ Պահը գալիս ա բամբասանքի, ինչ ուզում եք արեք, առանց ինձ արեք։ Պահը գալիս ա սրան, այսինքն ես ամեն բանի մեջ ազատ եմ, բայց իմ ազատությունը մեղքի չտանի, ես իմ չափ ու սահմանը իմանամ։ Շատ մարդիկ կան, գիտեք ոնց են, հենց ուրախացնում ես իրանց, մտերմություն ես ցույց տալիս, չափը կորցնում ա, ինքը չունի իրան չափի մեջ պահելու ձև։ Բայց մենք որպես քրիստոնյաներ, մենք միշտ հիշենք, մարդը մեզ հնարավորություն կտա, առիթ կտա մտերմանալու, ավելի բարեկամանալու եւ այլն։ Ես միշտ հիշեմ այդ ամեն առիթներից, մտերմությունից առավել, Աստված իմ կյանքը նայում է, ինձ տեսնում է, եւ ես միշտ պետքա ձգտեմ միշտ չափի մեջ պահեմ։ Մեր ազգի մեջ սենց բան կա, չէ՞, հենց հյուր են գնում, ասում է, ազատը զգացեք ինչպես ձեր տանը, դե բնական է, ո՞ դու չես գնա, ըհը, ասել ա, տանտերը թույլ ա տվե, գնամ ամանները բացեմ, հլը տեսնեմ ինչ ունի ուտելու, սառնանը մտնեմ, չգիտեմ, դարակները մտնեմ։ Մենք մեզ չափի մեջ պտի պահենք, հետո ինչ որ մարդը ասում ա,
Բայց հավատացեք, մարդիկ կան, այդ էլ չեն ասում իրենց, իրենք գնում են, այո, զգում են իրենց ինչպես իրենց տանը, թեպետ իրենց տանը դեռ չեն զգում, ուրիշի տանը լավ են զգում։ Տեսեք, մենք այս սահմանները պետք է ոտնակող չանենք։ Նուրբ բաներ կա մեր կյանքի մեջ։ Մարդ արարած է այնպես Աստված ստեղծել, որ նուրբ բաներ կա մեր մեջ։ Ամեն ինչը խոսքով բացատրելու չի։ Բայց շատ պահեր ներքուստ ենք մենք ապրում, ներքուստ ենք զգում, շատ պահեր մենք ուրիշ ձև ենք նայում իրավիճակներին, խոս կարող է չասես, բայց այդ իրավիճակը քեզ խոսում է, ներքուստ քեզ ասում է։ Ուրեմն շատ մենք զգուշավոր պետք է լինենք, թե մեր խոսքերի մեջ, թե մեր ապրելաձևի մեջ և թե մեր կյանքի մեջ, սիրելիներ։ Ուրեմն ամեն ինչով ես պետք է կարողանամ մարդկանց հետ շփվել, քայլեր անել, սիրելիներ, բայց ես միշտ իմ չափը իմանամ։ Հետո կյանքի մեջ շփվում ենք մարդիկ կան, գիտենք նենգ են, խորամանկ են, չգիտեմ ինչ են, չէ՞։ Մենք այս մարդկանց հետ չափեր պետք է դնենք։ Իմանամ, իմ շփումը այս մարդու հետ այսքան պետք է լինի կամ չլինի։ Այս վերջերս մեկի հետ էինք խոսում, որոշ մարդկանց հետ էի շփվել և 3 անգամ խաբել էին այս մարդուն։ Էլի գնացել է, ուզում է հետը շփվի։ Այ ախպեր, քեզ ասում եմ, նշան չի էսի։ Եթե մի մարդ քեզ խափում է, այդ սահմանը ոտնատակ է տալիս, քեզ օգտագործում է, ուրիշ բաներ անում, դու ուր ես էլ այդ մարդու հետ քայլ գնում։ Պարտքով փող են տալիս սրան, նրան, այդ մարդը փողը գողանում է, չի տալիս, բան, էլի այդ նույն մարդու փող են տալիս։ Ո՞նց եք վստահում դուք։ Այս վերջերս եկեղեցուց դուրս եկանք, մի աղքատ տատի հազիվ սենց բան էր անում, վերջը փող տվեք, անցանք, կոպեկներ կար, տվեցի աղջիկս, ասի տար դուր այդ տատիկին արի, տարել էր երեխեն, տվել էր սենցը, էս ինչ ես ինձ բերել տալիս, կոպեկները խես ինձ տալ, օհո, բայց իրական աղքատը տես բան ասում, այդ մեկը քեզ այդքան է տալ, այն մեկ է ինքան, եթե իրոք դու աղքատ ես, հա, քո գումարը հացիդ կհավաքես։ Ուրեմն մենք աղքատ չենք, մենք ուրիշ բաներ ենք անում։ Դրա համար եկեղեցին միշտ մեզ ասում է, որ մենք եկեղեցում տանք և եկեղեցին գիտի կարիքավոր ով է իրական, ոնց օգնի, ինչ անի, ոնց անի։ Երբեմն մենք այսպես խաբս ենք ընդնում, մարդիկ կան այսօր ամեն դիմակներ կրում են և այդ դիմակների տակ ամենանուրբ կապերը, ամենանուրբ, ամենակարևոր սահմանները խախտում են, խաբում են քեզ և ասում են, «Էս մի անգամը կխաբեմ, իմ ուզածը կանեմ», բայց ինքը չի մտածում, որ Հավիթյան այդ մարդուն դու կորցրեցիր, այդ քո մեկ քայլի, մեկ խաբելու կամ չգիտեմ այդ նեն գործողությանդ համար։ Ուրեմն մենք որպես քրիստոնյաներ, սիրելիներ, շատ զգուշավոր պետք է լինենք մեր կյանքի մեջ։ Մյուս բանը, որ ուզում եմ ընթերցել, Եբրայեցիների թղթի մեջ է գրված, Եբրայեցիների թուղթ, 9-րդ գլուխ, 27-րդ համարը։ Հետաքրքիր է ասում, տիրոջ խոսքը։ Եվ ինչպես մարդուն սահմանված է մեկ անգամ մեռնել և նրանից հետո դատաստան։ Ուրեմն Աստված մեր օրերի չափը, ամեն բան ինքը սահմանելը մեր կյանքի մեջ։ Եվ մենք մեկ անգամ պետք է մահանանք, որից հետո կանգնելու ենք Աստծո առաջ դատաստան։ Այս բաները մենք իմանալով մեզ պետք է զգաստացնի, տիրոջ խոսքը մեզ պետք է զգաստացնի, որ մենք իմանանք, որ ինչքան էլ ապրենք, մենք պետք է տիրոջով ապրենք։ Ցանկացած պահի կարատերը մեզ կանչի, ինքն է դրել այդ սահմանները, մեր կյանքը, մեր կյանքի տևողությունը ինքն է սահմանել։ Եվ ես պետք է այս բանի մեջ խոնարհվեմ Աստծո առաջ և կարողանամ տիրոջը հնազանդ կյանքով ապրել։ Եվ երբեք պետք է չջանամ ես Աստծո դրած սահմանները ոտնակող անեմ, որ տեսնեմ հլը դրանից հետո ինչ կա։ Իմ գործը չի, ով կուզի կանի, ինչ կուզի կանի, դա մեր խնդիրը չի։ Մյուս բանը, որ այսօր շատ-շատ մեր մեջ, քրիստոնյաներիս մեջ և մեր երկրի մեջ շատ չարիքներ է գործում, սա արժե համակարգն է, մտածողությունն է մեր։ Մարդիկ այսօր տարբեր ձևի են սկսել մտածել։ Եվ ես ասում եմ, ինչի է այսպես էլի մեր կյանքի մեջ, ինչի է այս մտածողությունը փոխվում։ Եվ դարձյալ գալիս ենք նույն կետին, տեսնում ենք, որ մարդը գնալով կտրվում է սուրբ գրքի ճշմարտությունից։
Սահմանը չափ Աստված դրել է ճիշտ մտածողության, ես ինչ ուզում մտածում եմ, ինչ ձևի արժե համակարգի ասես սկսում եմ հավատալ։ Սենց էլ կլինի, ընենց էլ կլինի, եւ փոփոխությունները տանում են ինձ կործանման։ Ուրեմն, այս արժե համակարգը շատ կարևոր է մեր համար։ Մարդը մտածում է, եթե մի հատ ստից բանը ընկած գետնին կամ մեր տանը, էդի որ վերցնում է, էդի գողություն չի։ Ցանկացած բան, եթե ուրիշին ա պատկանում, դու առանց հարցնելու վերցնում ես, դա գողություն է։ Ինչ կապ ունի փուճուր բաներ, ստից բաներ, մեծ բաներ, չափ ու սահմանը ես եմ դրել։ Ոչ, Աստված ա դրել չափ ու սահմանը։ Գրած ա՝ մի գողացի։ Ընդեղ չի գրած՝ մեծ բան մի գողացի, փոքր բան մի գողացի, գունավոր բան, փայլուն բան մի գողացի։ Պատվեր ա, հստակ սահմանը դրել ա Աստված։ Ուրեմն, երբ որ ես մնում եմ այդ սահմանի մեջ, օրհնություն եմ ժառանգում։ Աստված օրհնում է իմ կյանքը։ Բայց երբ որ այդ սահմանից դուրս գամ, կտեսնենք, որ մեր կյանքի մեջ խնդիրներ կառաջանան։ Հաջորդ սահմանագիծը սիրելին է։ Մենք որպես քրիստոնյաներ մեզ տվում է, թե ամեն տեղ մենք կարանք լինենք, գնանք։ Առանց Աստծո առաջնորդության ու՞ր ենք գնում։ Այդպես եղբայր կար, գնացել էր հարբեցողների կողքներ նստել, իբր որ ավետարան քարոզի առանց առաջնորդության։ Նորից դարձել էր հարբեցող։ Ինքն էր ընկել խմողների խելքին, մնացել էր նույն վիճակի մեջ։ Բա ո՞նց ես դու գնացել, ինչ որ բան ես ուզում անես։ Տեղեր կա մեր, մենք որպես քրիստոնյաներ իրավունք չունենք այդտեղ լինել։ Բաներ կա մենք որպես քրիստոնյաներ իրավունք չունենք լսենք, նայենք, իրականացնենք, այդ գործարքների մեջ մտնենք։ Աստված մեր համար սահման ա դրել։ Առաջ ո՞նց ա եղել, կրթությունը եկեղեցու ձեռքին ա, չէ՞ եղել։ Ինչի՞ ա այսպես եղել, սիրելիներ։ Մարդկանց ճիշտ ուսում են տվել, ինչը բացահայտել են, տեսել են, էսի չարիք կարա լինի, վատտեղ կարա տանի, կանխել են։ Բայց հիմա ամեն մարդ ինչ թունավոր գյուտեր ասես անում է, ասում ա փոխտուր քո համար ինչ ասես անեմ։ Տեսեք, հանուն փողի մարդիկ պատրաստ են սահմանները անցնել, այն սահմանները, որ Աստված ա դրել։ Իրան հետարքիր չի, փողը դու ոչինչ, որ այդ իրա գյուտից հարավոր մարդիկ պիտի մեռնեն։ Երեկ նայում եմ, ուրեմն ինտերնետով, ամերիկացի մեկ 9 տարեկան աղջիկ հեռուստացույցով նայում ա, որ Աֆրիկայում ինչքան երեխեք ջուր, խմելու ջուր չունեն, կեղտո, ցեխաջուր են խմում, մահանում են։ Այդ հաղորդումը նայելուց հետո այս երեխեն ինտերնետում կայք ա բացում իրանով, 9 տարեկան աղջիկ, ծնողներին խնդրում ա բացի ու դասարանցիներին, բոլորին ըտենց գրում ա, քրիստոնյա ծնողների երեխա ա լինում, ու բոլորին գրում ա, ասում ա, կոպեկներ տվեք, ցենտեր են ուղարկել, ըտենց $5, $1, ու սկսել ա փողեր հավաքել, եւ այս աղջիկը բան ա եղել, որ այդ գումարները քայլ-քայլ հավաքի, ըտենց բան անի, կարանա ուղարկի այդ երկիր, որ այդ երկրի երեխեք ա Աֆրիկայի ջուր ունենան։ Ու անցել ա մի ամիս, թե ինչ կա, հա, այդ իրա կայքը որպես երեխա փակել են, ու ինքը ընտանիքով ավտովթարի, ամերիկա խոշոր ավտովթար ա լինում, այս երեխեն մահանում ա, ու ծնողները ողջ են մնում այդ հսկա ավտովթարից հետո, ծնողները ողջ են մնում, եւ այդ կայքը, ով որ փակել ա, իմանում ա, որ այդ երեխեն ընդենց քայլ ա ուսեցե արել, կայքը սկսում ա նորից աշխատացնել, եւ ասում ա, ի զարմանս բոլորի, ասում ա, հարյուրներով մարդիկ սկսում են գումարներ փոխանցել, $60 միլիոն, թե ինչքան հավաքվել ա, եւ այդ մեքենայով, այդ բանով, այդ աղջկա անվան խաթր, ոնց որ այդ աֆրիկյան շատ երկրներ ջրեր են սկսել անցկացնել, փորել գետնի տակից, մաքուր ջրեր ա տես դուրս եկել, եւ շատ բնակիչներ այդպես փրկվել են։ Նայեք, մի հատ երեխա, 9 տարեկան փոքր երեխա, ինքը մտածել ա, որ մի փոքր լավ բան անի, ու հարյուրավոր, 60,000-ից ավել մարդկանց կյանք ա փրկել, այդ մեկ 9 տարեկան աղջիկը իր այդ առաջարկով, այդ ծրագրով։ Ուրեմն տեսեք, մենք մեր կյանքի մեջ, եթե մնանք Աստծո ասած սահմանների մեջ, եւ Աստծո ուզածը կատարենք, խոսենք ու անենք, մեր կյանքի մեջ մեծ օրհնություններ կլինի, սիրելիներ։ Ուրեմն ես ուզում եմ, որ այսօրվա այս մեր պատգամով մենք կարողանանք միշտ հիշենք, որ Աստված է հստակ սահման ա դրել մեր համար։ Մենք մեղքի հետ մաս ու բաժին պիտի չունենանք, սատանայի հետ, աշխարհի հետ ոչ մի համագործակցություն, անգամ եթե պահը գա մահվան դռան
Ասմա մահվան շուքից զորով էր անցնեմ, Տեր ինձ պիտի չթողնի։ Ամենաբան իրավիճակների մեջ, մեկ չնայեն, բազմությունը սենց արեց, ես էլ գնամ անեմ։ Այսօր ժողովրդի մեջ այս մտածողությունը կա, չէ՞։ Դե բոլորը, որ գնան, ո՞նց կլինի։ Դե բոլորը այսօր պիտի կաշառք տան, բոլորը պիտի գողանան, որ ապրեն։ Ես բոլորի հետ գործ չունեմ։ Բոլորը ոհմակային մտածողություն է, ի՞նչ է էսի։ Աստված անհատներ է մեզ դարձրել, կերտել։ Աստված դրել այս երկրի մեջ, որ ամեն մեկը սաղ ու լույս լինեն։ Եվ ի՞նչ է նշանակում, բոլորը եթե սխալ են, ես գնամ այդ սխալ ճանապարհի վրա։ Ոչ։ Այո, բոլորը կարող է սխալվեն, բայց Սուրբ Գիրքը Աստված չի սխալվում։ Ես ճշմարտության կողքը կանեմ, թեկուզ մենակ լինեմ, ես գնամ առաջ։ Չգիտեմ ո՞նց, բայց Աստվածը առաջնորդողն ու տանողը։ Ես իրա հետ ապրեմ, իրա հետ ընթանամ։ Ուրեմն եկեք այս մտածելակերպը, այս սխալ ընկալումը թողնենք, մեր մեջից հանենք։ Բոլորը ինչ ուզում են ասեն, ընտանիքիս անդամները ինչ ուզում են խոսեն, եթե Սուրբ Գրքի ճշմարտությունը չկա մեր մեջ, ես չպիտի այդ բանը անեմ։ Բայց եթե Սուրբ Գրքի ճշմարտությունն է, Աստծո կամքն ու խոսքն է, ես պետք է առավելևս կծվեմ այս բանը անելու համար։ Ուրեմն սա մեր կոչն է, սիրելիներ։ Սա ավետարանի կոչն է, որ մենք այս բանի մեջ հարատևենք և կարողանանք այս բանի մեջ քայլել ու ընթանալ։ Հիսուսը ասում էր, երբ որ Սուրբ Հոգին գա, դուք իմ վկաները կլինեք, որտեղից, Երուսաղեմից սկսած, Սամարիայից մինչև աշխարհի ծայրերը։ Նայեք, Աստված սահմանների ընդլայնելու հերթականություն է դրել։ Առաջի բանը մեր սրտից պետք է սկսի, ամեն մեկիս ներսից պետք է լինի բանը, Աստուն ճանաչելը, Աստծո թագավորությունը հրճակելը։ Հետո Աստված այդ սահմանները մեծացնում է, ես պետք է նայեմ դուրս, հետո ավելի դուրս, հետաքրքիր անում, փոքր սահմանների մեջ, փոքր պատվիրանների մեջ, փոքր օրենքների մեջ, երբ որ ես Աստծո ասասները հաճույքով, սիրով, ուրախությամբ եմ անում, Աստված մեր սահմանները ընդլայնում է, սիրելիներ։ Ուրեմն Տերը թող զորացնի մեզ, որ մենք միշտ մնանք տիրոջ ուզած սահմանների մեջ, տիրոջ ուզած չափի մեջ, հա՞։ Նորից եմ ասում, մեր ազգի մեջ նայեք, այս քան պարտքերը, այս բաները, մարդիկ, որ գիտես, երբ որ հաց առնելու համար է մարդը պարտքանում, սա հասկանալի է, բայց երբ որ հաճույքի համար գնա աշխարհը ման գա ու սոված նստի, էսի անհասկանալի պարտք է, գիտեք։ Մի բանա, որ մարդը պարտք անում իրա հացի համար հանապազորյա, մի բանա, որ հաճույքի համար է մարդը պարտք անում, լրիվ տարբեր բաները։ Եվ այսօր ժողովուրդն էլ է լավ ասում, չէ՞, եթե ես կարում եմ պարտք անելուց առաջ մի հատ հաշվեմ, տենամ, ես հետո կարում եմ այս պարտքս վերադարձնեմ, այս քայլը անելուց, ոնց որ ավետարանն ասում, արդյոք մի բան շինես, չես նստի, հաշվես, չափես, ձևես, չէ՞, նոր հետո քայլ անես։ Մենք ոչ չափում ենք, ոչ ձևում ենք, ոչ ավետարանի լույսով ենք նայում, ոչ մեր հալ ու հարակյաթին ենք նայում, մեր կարողությանը չենք նայում, մենք ի վիճակի ենք էս անենք, թե չէ։ Մենք ամեն սահմանագծերը խախտում ենք, հետո ասում ենք, ինչի՞ էս չարիքը եկավ իմ գլխին, ինչի՞ էս պարտքերը, ինչի՞ էս փորձանք, էս դժբախտությունը։ Բայց երբ որ մենք մնանք Աստծո ասած սահմանների մեջ, Աստծո դրած սահմանների մեջ, և այդ տիրույթում շարժվենք, ընթանանք ու գործենք, քայլ-քայլ Աստված կընդլայնի մեր ընթացքը, մեր սահմանները, և մենք կկանանք տիրոջով ուրախանանք, սիրելիներ։ Ուրեմն Տերը թող զորացնի մեզ, հաստատի, և իրա սահմանների մեջ միշտ մնալու, Քրիստոսի արյան ծածկոցի տակ, Քրիստոսի մեջ, իրա խոսքի մեջ, խաչի տակ, հաստատվելու ամենքի շնորհք և ողորմություն անի, իր անվան ու փառքի համար, ամեն։